Մարդկային կյանքը միշտ ուղեկցել է ճգնաժամերով։ Մեր տնտեսագիտության մեջ այսպիսի գաղափար կա. Ամեն ճգնաժամ նոր հնարավորություն է ստեղծում առաջընթացի վերելքի։ Բայց երբ ճգնաժամը երկար է տևում, առաջանում է անկման, ուրեմն վտանգը, որը արդեն շատ ծանր իրավիճակ է առաջացնում, երբեմն նաև անհուսալ։ Այսօր տիրապետող է հատկապես այն ճգնաժամը, որը կապված է հույսի հետ։ Այսեք արտահայտություններ են անընդհատ լսվում, հատկապես վերջի տասնամյակներին։ Արևմտյան քաղաքակրթության վաղճանը, Եվրոպայի վաղճան, աշխարհի վերջը անընդհատ շոշափում է սրա մասին, այսօր խոսվում է քրիստոնեության վաղճանի մասին, ուրեմն քրիստոնեական արժեհամակարգի ճգնաժամի մասին։ Եվ հատկապես, երբ մենք դիտարկում ենք նոր սերնդի կյանքը, դարձյալ այս նշանը երևում է ճգնաժամային։ Եվ որն է այդ նշանը։ Այսօրվա սերունդը ապագայի մեջ ոչ թե տեսնում է խոստում, այլ տեսնում է սպառնալիք։ Ներկայի անկայունությունը և ապագայի անորոշությունն են տիրապետող դարձել, երբ բացակայում է լուսավոր կետը։ Եվ հետևապես այս լուսավոր կետի բացակայությամբ էլ պայմանավորված է մեր գործունեության արդյունավետությունը։ Եթե չկա նպատակ, ինչու ջանք թափել։ Եթե չկա շարժ առիթ, ինչու չարչարվել, գործել, ստեղծել։ Կարելի ապրել ընդամենը 7-24 ռեժիմով։ Զուտ ներկան բացարձակեցնելով։ Հույսի հետ կապված մենք մեկ ուրիշ թյուր ընկալում էլ ունենք։ Շատ հաճախ դնում ենք այնպիսի մի հույս, որը առաջություն չունի ներկայի։ Դուրս է գալիս, ապրում ենք սպասելով ապրելուն։ Ձգտում ենք ինչ-որ մի երջանիկ վիճակի, մի հեռանկարի, որը այդպես էլ չի գալիս, որովհետև չենք կապում ապագան ներկայի հետ։ Ֆրանսիացի մարդաբան Մարկ Օժե իր ստեղծագործություններից մեկի մեջ նոր վախեր հետարքիր մի դիտարկում է անում։ Ասում է, մենք այսօր ավելի շատ վախենում ենք ապրելուց, քան մեռնելուց։ Եվ այս ապագայի անորոշությունը, ներկայի անկայունությունը մարդու մեջ ծնում են նորանոր վախեր, որոնք իրենց հերթին արգելափակում են մարդու ստեղծագործականությունը։ Սա ուղիղ ցուցիչն է, թե քրիստոնեական արժեքները ինչպիսի մակարդակի վրա են գտնվում, որովհետև քրիստոնեության մեջ հույսը համարվում է առանցքային առաքինություն։ Երեք հիմնարար առաքինություններից են բխում բոլոր մյուս առաքինությունները՝ հավատ, հույս, սեր։ Եվ երբ մենք դիտարկում ենք քրիստոնեական տեսանկյունից հույսին, մեզ համար
պատկերը պարզ է դառնում, որ մենք ոչ միայն հավատի ճգնաժամի մեջ ենք, այլ նաև սիրո ճգնաժամի մեջ ենք, եթե չունենք այդ հույսը։ Այսպիսի մի դիտարկում եմ ուզում անել։ Քրիստոնյական պատկերացմամբ ապագան լուսավոր է, բնորոշվում է լավատեսությամբ։ Անցյալում տեղի է ունեցել անկում սկզնական մեղքի պատճառով, ներկան փրկագործության դարաշրջանն է, շրջափուլն է, ապագան փրկությունը։ Այս մոդելը իր զորեղ ազդեցությունն է ունեցել քրիստոնեական քաղաքակրթության բոլոր ոլորտների վրա, այդ թվում նաև այն ոլորտներին, որ առաջին հայացքից մենք անվանում ենք աթեիստական, և նաև հեղինակների վրա գործող։ Լսեք, ինչ է ասում գիտությունը նույն այս մոդելի շրջանակում։ Ասում է, անցյալում անգիտություն, ներկայում ուսումնասիրություն, ապագայում առաջընթաց։ Վերցնենք Մարքսին, որը հիմնադիրն է նյութապաշտության։ Մարքսի համար անցյալը աչքի է ընկնում սոցիալական անարդարության, անհավասարության, ներկան պայքարի շրջանն, ապագան արդարության հաստատման հեռանկարը։ Վերցնենք Ֆրոյդին, անցյալը տրավմա, վնասվածք, ներկանդ թերապիա, ապագան բժշկում, առողջացում։ Ուրեմն քրիստոնյական այս հույսի մոդելը, ասեք, ինչպիսի ազդեցություն է թողել քաղաքակրթության մեջ։ Այսօր, եթե մենք փորձենք դարձյալ հասարակագիտության տեսակետից ձևակերպել վիճակը, կտեսնենք, որ նիհիլիզմի լավագույն դարաշրջանն է։ Ինչ է նիհիլիզմը, այս արտահայտությունը շրջանառության մեջ է դրել 19-րդ դարի կեսերին ռուս գրող Տուրգենևը, սակայն սիստեմատիկորեն վերջնական ձևակերպում է տվել Նիցշեն, որտեղ շատ կարևոր են երկու բառեր. նպատակի բացակայություն։ Իհարկե խոսքը միայն նպատակի մասին չէ, այստեղ նաև նիհիլիզմ է այն ժամանակ, երբ ձևավորված արժեհամակարգը անկում է ապրում, ճգնաժամ է ապրում, սակայն չի ձևավորվում նոր արժեհամակարգ։ Բայց նիհիլիզմի մեջ շատ կարևոր է հենց նպատակի բացակայության այս ենթաշերտը։ Հին հույները, երբ ասում էին նպատակ, այն արտահայտում էին սկոպեո բայով, որը նշանակում է նայել նշանակետին, դիմացդ ունենալ կետ, դեպի որը նայում ես, և դա քեզ շարժում է, որպեսի դու ջանք գործադրես հասնելու դրան։ Երբ այս նպատակը բացակայում է, կյանքը ընկղմվում է կրավորականության մեջ։ Եվ երկու, այսպես ասած, տիրապետող գործելակերպ է երևում։ Մեկը ինչու աշխատել, եթե չկա նպատակ,
Մյուսը, որը շատ ավելի ցավալի է, ինչու ապրել, եթե չկա իմաստ։ Առանց հույսի անհնար է ապրել։ Ձևակերպում է Ֆյոդոր Դոստոևսկի։ Այս իմաստով ապրել դառնում է ոչ թե կյանքը, այլ գոյությունը։